Ողջույն հարգելի հայրենակիցներ, շատ է հետ մեզ ճանաչում եք որպես Նիկոլ Փաշինյանի իշխանության նախկին մաս կազմող կազմակերպություն, սակայն ես եկել եմ, որպիսի ձեզ ասեմ, որ լինելով ես իշխանության մեջ, ունենալով պետական պաշտոն, ունենալով բարեկեցություն ապահովելու բոլոր հնարավորությունները, ինչպես որ սրանք հիմա իրենց ապահովել են, ես եկել եմ եզրակացության, որ չի կարելի անցնել կարմիր գծերը, չի կարելի Հայաստանի սահմանները փոխել փողով, չի կարելի բարեկեցությամբ փոխել Հայաստանի Հանրապետության զինվորի արյամ գծված սահմանը։ Ես ուզում եմ մի բան խնդրել բոլորից, խնդրում եմ և իմ օրինակով եմ ասում, եկեք բոլորս մեր մեջ, են մարդիկ, ովքեր 18 թվականին ստեղ կանգնած են եղել, խոստովանենք նախ և առաջ ինքներս մեզ, որ մենք սխալվել ենք, մեզ կարողացել է խաբի, մեզ կարողացել է մանիպուլացնի, և ես ներողություն եմ խնդրում Հայաստանի Հանրապետության ժողովրդից, որ չեմ հասկացել, ժամանակին չեմ տեսել, սատարել և պաշտպանել եմ սրան։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ես հեղափոխության պահապաններ թիմը, համոզված լինելով, որ մենք պաշտպանում ենք Հայաստանի ղեկավարին, գնացել ենք կառավարական ամառանոց, և շաբաթներ շարունակ մեր կյանքը վտանգելով պաշտպանել ենք այս մարդուն։ Ինչի ենք դա արել։ Մենք մտածել ենք, որ մենք ճիշտ ենք, մենք մտածել ենք, որ այս մարդը չի խաբում։ Ժողովուրդ ջան, ես եմ ձեզ ասում, այս մարդուն ճանաչելով եմ ասում, ստախոսա մանիպուլյացիաներով, սուտ խոստումներով եկել է իշխանության, ու նպատակը միայն իշխանությունը թոր պահելն է։ Ամեն գնով Նիկոլը պատրաստ է իշխանություն պահի, Հայաստանի ինքնիշխանության գնով, Հայաստանի սահմանների զիջման գնով, բոլոր տեսակի ծառայությունները պատրաստ է մատուցել օտար ուժերին, որպեսզի մնա այս աթոռին։ Մենք այստեղ հավաքվածներս, նախ և առաջ եկեք ինքներս մեզ խոստովանենք, որ սխալվել ենք, եկեք ինքներս մեզանից ներողություն խնդրենք, որ չենք հասկացել, ինչքան էլ լասրիկա լինի, ինչքան էլ սուտասան լինի, մենք պետք է հստակ իմանանք, որ մենք ենք մեղավոր, որ չենք հասկացել, և իմ օրինակով եմ ասում, բոլորիդ եմ ասում, պաշտոնի առաջարկել եմ ստացել, էլ ինչ ասես ստացել եմ, ասել եմ վերջ չի լինելու, և այն օրը, երբ վերջին նախարությունն էլ քանդեց ու տվեց ներքին գործերի նախարությանը, դիմումը վերջնագիրը ստորագրեց, միավորեց նախարությունները, այդ օրը ես աշխատանքից ազատվել եմ, հաջորդ օրվանից ասել եմ, որ ստրիկայություն անում։ Ինչի եմ մնացել միջև այդ օրը, մնացել եմ, որովհետև այդ նախարությունն էլ Նիկոլինը չի, մեր ժողովրդի փրկարարներն են, մեր ժողովրդի ոստիկաններն են, մի նեղացեք նաև նրանցից, ծառայենք մենք նաև նրանց, և իրենք են ծառայելու մեզ, հիմա այո ուզուրպացված է, բայց գալու է ժամանակը, միասնական հայ ժողովուրդը կարող է 2018 թվականին նմանել ու ավելի լավ էլ փոփոխություններ իրականացնի, պաշտպանի իր երկիրն ու իր սահմանները։ Շնորհակալ եմ։